Привет։ Պրինցիպի կարանք, բայց ես դու էլ նստենք, հա, եթե դեմ չես։ Դե արի, արա։ Լսի դե, չէ, լավ ա դե։ Սրա վրա պլանավորում ես, հա, ինչ անես։ Լսի, ստեղ ավելացրա մաքրության օրեր, տարիներ, դարեր։ Բժիշկն ասել ա շատ կանգնած մնամ սրտիս աշխատանքի համար։ Լսի, երեխեքով չաթում խոսացինք ու քեզ նվեր ունենք։ Էս ի՞նչ ա։ Մաքրող միջոց։ Սի չէ, սխալ հասկացար։ Մեկը քոնն ա, մեկը իմը, բայց արի всё-таки երկուսն էլ թողեմ քեզ, ես ինձ կպատվիրեմ։ Նա ինքը 100% բնական ա, հայկական ա, ու տենց էլ մի 1000 հատ մաքրող հեղուկ չես առնի։ Մենակ էսի կանես, որտեղ ինքը դյուրին ա, էլի, ունիվերսալ։ Չես ոնց հասկացա, չես էլ առնում հիմնականում, բայց հիմա գոնե էս մի հատ կա։ Երկու հատ հետ թողենք։ Մեր սենյակը էլ։